Անից ինչ է կարծում, արդյոք կբավարարվեն ընդդիմադիր падգամավորների երաշխավորությունները։ Տեսեք, մինչ այստեղ գալը ես կրկին ուսումնասիրել եմ Ժնևյան միջև այստեղ գալը Ժնևյան մի քանի կոնվենցիաները, որոնք վերաբերում են դատապարտյալ անձանց կալանավորներին խոշտանգելուն, այնինչ կատարվում է այս դատարանի դահլիճում Արմեն Աշոտյանի հանդեպ, դա ուղղակիորեն ուրեմն խոշտանգում է կալանավորված կալանքի տակ պահվող անձին, ուրեմն քաղաքական իրավական տրամաբանությունը հուշում է, որ Արմեն Աշոտյանը առնվազն խափանման միջոցը պիտի փոխվի, բայց մենք բոլորս էլ հասկանում ենք, որ այնինչ այսօր կատարվում է Հայաստանում, դա քաղաքական բեսպրեդել է, այստեղ նորից եմ գրկնում, իրավաբանություն չկա, դատավորը հազար անգամ է աջից ձախ, արևելքից արևմուտք, հյուսիսից հարավ թերթի քրեական օրենսգիրքը եւ փորձի քրեական ատմաս կատար, այստեղ կատարվող քաղաքական բեսպրեդելին, այստեղ իրավական գործընթաց չկա, սա ինչպես ասում են 999 չերվոն պրոբի քաղաքական հետապնդում է, եւ եթե այսօր դա նորից որոշում կայացվի Արմեն Աշոտյանի խափանման միջոցը չփոխել եւ կալանքը նորից երկարաձգել, նորից եմ կրկնում, Ժնևյան բոլոր կոնվենցիաներով սա մարդու խոշտանգում է եւ այս գործը եվրոպական դատարանում արժանանալու է Հայաստանի հանդեպ լրջագույն սանկցիաներին։ Ես շատ ցավում եմ, որ նախորդին Երևանում գտնվող Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Բուրիչը, ով նախկինում, երբ որ որևէ նախկին իշխանության ժամանակ, երբ որ որևէ ընդդիմադիր գործ չի հանդեպ, հա, որևէ թեթևակի սանկցիա էր կիրառվում կամ նրանք հայտնվում էին անազատության մեջ, Հայաստանում հավատարմագրված Եվրոպական միության բոլոր դեսպանները, ես ասում եմ որպես Եվրոպական ինտեգրման հանձնաժողովի նախագահ, բոլոր դեսպանները օրերով անցկացնում էին Հայաստանի տարբեր կալանահայրերում։ Ես նախորդին կոչ արեցի Բուրիչին ընդհատել Արարատ Միրզոյանի հետ այդ անիմաստ դեբատը քննարկումը եւ այցելել Նուվարաշեն Արմեն Աշոտյանին, այցելել Վարդաշեն Նարեկ Մալյանին եւ Մամիկոն Ասլանյանին, այցելել Արմավիր Նարեկ Սամսոնյանին եւ Վազգեն Սաղաթելյանին։ Այսօր քան երբևէ Հայաստանը խեղտվում է քաղաքական բանտարկյալների օղակով։ Տիկին Զոհրաբյան, այդուհանդերձ Բուրիչը ոչ միայն չայցելեց, այլև արձանագրեց Հայաստանում արկա բարեփոխումները, նշել, որ աջակցում են այդ գործընթացներին, թեև միջազգային մի քանի կառույցներ խոսեցին Արմեն Աշոտյանի քաղ բանտարկյալ լինելու հանգամանքի մասին, եթե ԵԺԿ-ն այդ մասին հայտարարությամբ նախկինում հանդես էր եկել, այս անգամ կենտրոնամետ դեմոկրատների միջազգային միությունը, ինչով են պայմանավորված, որ միջազգային որոշ կառույցներ խոսում են, որոշները նախընտրում են լռություն պահպանել։ Տեսեք, եւ ԵԺԿ-ն, իդեպ ես ասեմ նաեւ իգիտություն նախագահող Դոլմազյանի, Եվրոպայի ամենամեծ կուսակցությունը հենց հիմա ակնդետ հետևում է այս դատավարությանը։ Եվ եթե դուք նորից կատարեք Նիկոլ Փաշինյանի քաղաքական պատվերը եւ Արմեն Աշոտյանի կալանքի սանկցիան երկարաձգեք, եվրոպական դատարանում ես ձեր վիճակին չեմ նախանձելու եւ ձեզ եվրոպական դատարանում պերեդաչի բերող չի լինելու։ Սա հիշեք, կրկնում եմ, սա չիստե վադի քաղաքական հետապնդում է եւ եվրոպական բոլոր կոնվենցիաներով խոշտանգում։ Այո, կենտրոնամետ եվրոպական ուրեմն դեմոկրատների ալիանսը, դա ամենամեծ եվրոպական ալիանսներից մեկն է, հայտարարում է, որ Աշոտյանը քաղաքական բանտարկել է։ ԵԺԿ-ն իր հրատապ բանաձևում արձանագրեց, որ Հայաստանում քաղաքական բանտարկյալներ կան։ Freedom House-ը արձանագրեց, որ Հայաստանում քաղաքական գործերը ախտահարված են, քրեական գործերը ախտահարված են քաղաքական, ուրեմն
հետապնդումներով իսկ դատական ատյանները ախտահարված են քաղաքական կոռուպցիայով։ Այսքանից հետո, եթե բուրիկը արձանագրում է եւ ողջունում է Հայաստանի ժողովրդավարությունը, պատահական չէ, որ Ամերիկայի դեսպանը ասաց ժողովրդավարության փարոսի փոխարեն ես բուրիչին նվեր բերել էի թուրքական արտադրության փչացած լամպոչկա, որովհետեւ Հայաստանի թվացյալ ժողովրդավարությունը դա բացարձակապես լույս է տալիս եւ կանաչ ճանապարհ է ապահովում Ադրբեջանի եւ Թուրքիայի համար։ Շարունակում է օրակակային մնալ Տավուշի շուրջ ստեղծված իրավիճակը չորս գյուղերի։ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմակիցները շարունակում են ասել, որ դրանք հայկական տարածքներ չեն մտնում 29840 քառակուսի կիլոմետր տարածքի մեջ։ Եվրոմիության դիտորդները շրջանցում են Իջևան ոգեպար ճանապարհահատվածը, եւ Նիկոլ Փաշինյանը այսօր ազգային ժողովում է կատարողականներ ներկայացնում կառավարության, խոսել է նաեւ Լեռնային Ղարաբաղի քննքի մասին, ասել է մենք չենք առերեսվել իրականության հետ, մեզ խաբել են, քանի որ ինքնորոշումը մեր իմացած ինքնորոշումը չէ, դա ինքիդ բանից է, որը մենք չենք ստեղծել, եւ ասում է ինքնորոշում նշանակում է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշումը պետք է պաշտպանվի եւ ԼՂ-ն պետք է Ադրբեջանի կողմ ունենա։ Նիկոլ Փաշինյանը ստում է այդ միտքը, ինքը մեկ անգամ չէ որ ասել է, Նիկոլ Փաշինյանը ստում է, նույն Նիկոլ Փաշինյանն է, որ վարչապետ դառնալուց հետո հայտարարում էր, որ Պուտինը մասնավոր զրույցներում իրեն ասել է, որ Ալիևը հաշտվել է այն մտքի հետ, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, նույն Նիկոլ Փաշինյանի կառուցողական ընկեր Ալիևն էր ասում, որ միջազգային հանրությունը ասում էր ապրիլյանից հետո 16 թվականի նոյեմբերին, որ միջազգային հանրությունը փակ դռների հետևում ինձ ստիպում է ճանաչել Արցախի անկախությունը, նույն Նիկոլ Փաշինյանն էր, երբ որ ընդդիմադիր պատգամավոր էր Աժամբիոնից, բարձր գնահատական էր տալիս Կազանյան այն է Մադրիդյան փաստաթղթին, այն համարելով լավագույն ինքնորոշման բանաձևը, կրկնում է Նիկոլ Փաշինյանը ստում է Մադրիդյան ուրեմն փաստաթուղթը, դա փաստաթուղթ էր Արցախի ժողովրդի ինքնորոշման մասին իրավական ուժ ունեցող հանրաքվեյով, որին կատեգորիկ դեմ է Ադրբեջանը, բայց այս իշխանությունը կատարյալ նվեր էր Ալիևյան կլանին, Ալիևյան ռեժիմին, բանակցային 30-ամյա փաթեթը թաղելու, Արցախը Ադրբեջանին հանձնելու, եւ ինչպես երեք իմ տեղեկությամբ փակ նիսի ժամանակ են խոսել կառավարության ներկայացուցիչները, այո, մենք շատ լավ հասկանում ենք, որ կա միջազգային իրավունք, բայց եթե չտանք, Ադրբեջանը սկսելու է պատերազմ։ Ես էլ քանի երրորդ անգամ ասում եմ, քանի Նիկոլ Փաշինյանը մնաց իշխանության ղեկին, Հայաստանը տալու է տարածքներ, Հայաստանը զիջելու է, եւ Ադրբեջանը ամեն օր պատրվակ է մանգալու նոր պատերազմ սկսելու համար։ Ասում է իրական ու պատմական Հայաստանի ընտրություն պետք է կատարվի, պետք է առերեսվեն իրականության հետ։ Ես չգիտեմ ինքը ինչ իրականության հետ առերեսվում, ինքը ինչ Հայաստանի 4-րդ հանրապետությունը փորձում կերտել, բայց դատերով այն քայլերից, այն գործողություններից, որը անում է Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանի պատկերացրած իրական Հայաստանը, դա մոտավորապես 12-13 քառակուսի կիլոմետրանոց, հա, կիլոմետր տարածքով թուրքական վիլայետ է լինելու, որտեղ քաղաքացիական պայմանագրի այս կամ այն ներկայացուցիչը կամ միգուցե եւ հենց Նիկոլ Փաշինյանը կնշանակվի Հայաստան անունով թուրքական վիլայետի սմատրիաշի։ Երևի այս իրական ռեալ Հայաստանն է պատկերացնում Նիկոլ Փաշինյանը։ 168 թեմի հարգելի